կերցեզ, արեմտյան Հայաստանի պետական հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 2022 թվականի հունիսին Նիցի մեջ տեղի ունենա ֆուտբոլ Եվրոպայի քավաթի առաջնությունը։ Արցախի Խնուշինակ գյուղին մեջ կապրին հարադև խաղաղությանը սպասելով։ Արեմտյան Հայաստանի այնտաբի մեջ փողոքի ցույց ընդդեմ քարհանքի կորձունեության։ Արեմտյան Հայաստանի շրնակի մեջ ցույնի հաստությունը կհասնի 5 մետրի։ Մուսալերան ձագազարդը մեծ բակը և զադիգը։ Կիպրոսի մեջ հայերու մշակութային ժառանգության պահպանման ուղված վեդական գարույցը ստեղծված է։ Արեմտյան Հայաստանի Ադիյամանի մեջ փարադոն տեղի ունեցած է։ Հնակետ պատմական գիտություններու դոկտոր Համլետ Պետրոսյանի մասնակցությամբ գիտաժողով։ Հունվարի 12-ին անկախ ֆուտբոլային ասոցիացիաներու կոնֆեդերացիան հայտարարած էր, որ ֆուտբոլի Եվրոպայի քավաթի առաջնությունը տեղի ունենա Նիցի մեջ 2022 թվականի հունիսի 3-ին 12-ը։ Ձեր ուշադրությանը կներկայացնենք ֆուտբոլի այն առաջնությունը, որու մասին գուցե դեռ չեք լսած։ FIFA-ի կողմից ճանաչված ընդդրական Եվրոպայի քավաթը, որը կազմակերպած էր Կոնիֆան, անկախ ֆուտբոլային ասոցիացիաներու համաթասնությունը։ Հիմնադրված է 2013 թվականին, այն փակացած է չներկայացված ասկերու և ժողովուրդներու ներկայացուցիչներու խումբերեն, որոնք չեն մտած FIFA-ի մեջ։ Համատաշնություն ասոցիացիա մնե, որը փակացած է 63 անդամներ է, և այն նախակահած է նախկին շվետ միջազգային պրոֆեսիոնալ մրցավար Բեր Անդերես Բլինդը։ 2014 թվականին Նիցա շրջանին ֆուտբոլային խումբը հաղթած է Կոնիֆա աշխարհի քավաթին։ 2022 թվականի հունիսի 3-ին 12-ը Նիցի մեջ առաջին անգամ տեղի ունենա Կոնիֆա Կապը։ 2021 թվականի Եվրոպայի քավաթի խաղարկությունը, որը պետք է տեղի ունենար Նիցի մեջ, չեղարկված էր համաճարակի պատճառով, ինչպես նաև 2020 թվականին։ Երկու տարվա բացակայության են ետ խումբերը ավելի անհամբեր են։ 2022 թվականի առաջնության 4 խումբերը. առաջին խումբ՝ Նիցայի շրջան, երկու Սիցիլիա, Սարդինիա, երկրորդ խումբ՝ Աբխազիա, Լաբլանդիա, Սեգելի երկիրը, երրորդ խումբ՝ Հարավային Օսիա, Արցախ, Կորնուլ, չորրորդ խումբ՝ Բաթանիա, Արեմտյան Հայաստան, Չեմերիա։ Հիշեցնենք, որ 2019 թվականին Եվրոպայի քավաթի եզրափակիչին Արեմտյան Հայաստանը մրցեց Հարավային Օսիայի հետ, որը հաղթեց իր առաջին մրցաշարին։ Արցախ Հանրապետության Մարդունի շրջանի Խնուշինակ համայնքի բնակիչներու սպավածության հիմնական ուղղությունը քյուղադնդեսությունն է։ Այս մասին ասաց է Խնուշինակի համայնքապետ Կամո Մուրսալյանը։ Քյուղացիները գաբրին իրենց բնականոն կյանքով հարադև խաղաղությանը սպասելով։ Համայնքն ունի 535 բնակիչ։ Յուրաքանչյուրը ամուր գարչած է այդ հողին։ Մարդիկ այգիները կմշակեն դարվա այս եղանակին։ Աշխատանքները մեծ ծավալով կընթանան, նշած է Մուրսալյանը։ Խնուշինակի մեջ կգտնվի 19-րդ դարին գարուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Հայրենական մեծ պատերազմին և արցախյան քոյաբայքարին զոհվածներու հիշատակին գյուղին մեջ հուշագոթողներ տեղադրված են։ Համայնքապետը տեղեկացուցած է, որ գրթօջախի մեջ 91 աշակերտ կհաճախե։ Բնակիչները ապահովված են էլեկտրաէներգիայով, շուրջօրյա չրամադագարմամբ գյուղը գազավիգացված է։ Արեմտյան Հայաստանի մեջ ամանոս Լեռներու ստորոտին գտնվող Այնթաբի Ալթն Ուզյում թաղամասի բնակիչները փակելով թեպի քարհանք տանող ճանապարհը փողոքի ցույց իրականացուցած են։ Գործողությունը իրականացված է ուշադրություն հրավիրելու համար 2015 թվականին գործող CTC ընկերության պատկանող Իսլահի և Բոքսիդի քարհանքի և հորադո գազմագերբության պատճառած վնասի վրա։ Իր գործունեությամբ ծերնարգությունը գոչնչացնում է բնությունը և վտանգի կենթարկե բնակիչներու առողջությունը։ Քաղաքացիները նշած են, որ գազմագերբության պատճառով իրենց թաղամասին մեջ ավելցած են քաղցկեղի թեփքերը։ Անոնց խոսքով հատկապես չորցած են խաղողի և ցիթաբդուղի այգիները, քարհանքը բացասապար կանցրադառնա նաև գյուղատնտեսական նշանակության հողերու վրա քաղաքացիները կսպասեն համապատասխան արձագանքի։ Արեմտյան Հայաստանի շրնակ նահանգի Ֆարաշին սրահարթին մեջ բրգարարները մոբիլիզացված են փանալու համար ճանապարհը, որտեղ ցույնի հաստությունը ապրիլյան այսօրերուն հասած է 5 մետրի։ 2650 բարձրության վրա տեղակայված Ֆարաշինի մեջ ցույնամաքրելու աշխատանքները դժվարությամբ իրականացված են։ Դեղդեղ ցույնահույսի վտանգի պատճառով աշխատանքները կատարված են մեծ զգուշությամբ։ Հայերու նախաքրիստոնեական և ապաքրիստոնյա հավատքին մեջ մեծ նշանակություն ունեցած է մեծ բակը, ձագազարդը, ավակ շապատը և զատկի հետ կապված սովորույթներն ու ավանդույթները, որոնք շուքով նշված են նաև Արեմտյան Հայաստանի Մուսալերին շրջակայքի հյուղերուն մեջ։ Մեծ բակի սկզբնական շրջանի ավանդույթները ներհադիգը։ Ձագազարդը, ինչպես կրոնական քրեթե բոլոր ծիսակատարությունները, ավանդապար ժառանգված է նախաքրիստոնեական սովորույթներեն։
Հին հավատքով սրբատասված եղած է շարքմը ձարեր, քարնանամուդին այդ ձարերը զարդարված գլած ճյուղերուն քունավոր թաշկինակ ներգաբելով, ավակ շապատվա ուրերը գնշվի իրենց փոլոր խորուրդներով, մուսալերին յոտ գյուղերուն խորտեր մեծ քաղաքներու ավանդույթներեն զադիգի գարգանթագը, զադիգի սեղանի գերագուրներեն մեկնալ ցուկն է, որը վերջ գտնե յոտ շապատյա մսեղենի արգելքին։ Գիբրոսի խորհրդարանը մարտի 31-ին միացայն վավերացուցած է գրթության նախարարության գազմին մեջ մշակույթի փոխնախարարությունը ստեղծելու վերաբերյալ որոշումը։ Այս մասին թիմադեդրի էջին քրած է Գիբրոսի ներկայացուցիչներու բալադին մեջ հայ համայնքի ներկայացուցիչ Վարդգես Մահդեսյանը։ Նոր փոխնախարարությունը ստեղծելը կվերաբերվի 3 հասկային և գրոնական փոքրամասնություն հանդիսացող համայնքներուն, հայերու, մարոնիդներու և լատիներու մշակութային ժառանգության բահբանման։ Գիբրահայ Կաղութիանունով երախտագիտական չերմսկացումներս կհայտնեմ խորհրդարանի բոլոր անդամներուն իրենց անվերաբազորակցության շնորհիվ, որ թեքրված այս որոշումին համար, գրած է ան։ Արևմտյան Հայաստանի Ադիյաման նահանգի Քահթակ հավարին մեջ առաջին անգամ դեղի ունեցած է Նեմրութի նշանի խորաքիրով փարադոնը։ Արևմտյան Հայաստանի մեջ Նուշի արդատրության մեջ առաջադարձեր ունին թե Քահթան, թե Ադիյաման նահանգը ամբողջովին։ Նշանիներու այգիները կսպաղեցնեն ավելի քան 100 000 թեգար հողադարածք, դարեգան գարդատրվի մոտ 30 000 տոննա նուշ, մոտ 6 000 մարդ կաշխատի այգիներուն մեջ, մեր հայրենիքի Արևմտյան Հայաստանի բնական հարստությունը անսպար է, եկեք միասին դերը լանք թե մեր իրավունքներուն, թե մեր բռնազավթված հայրենիքին։ Մերց Մոսկովյան Սերգիև Բուսատի մեջ հայտնաբերված է 12-13 տարերու եզակի խաչքար, որուն ամենամոտ ձուկահերները ձգած են Արցախեն։ Մարտի 25-ին Սերգիև Բուսատի մեջ այդ խաչքարին նվիրված հատուկ ցուցադրություն կազմակերպված է Շնորհակալություն թանգարանի դնորինությանը և Սամվել Դավիդովին։ Այս յուրօրինակ քյուդի մասին մանրամասն դիմանակ ապրիլի 8-ին ԵԲՀ մշակապանության ամբիոնի կազմակերպած քիդազողովի ընթացքին Համլետ Պետրոսյանի փանախոսության ժամանակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական Լուսինը նորել է բարերքը։ Հարսաճյուրը պավել է, Լուսինը նորել է, առուջի տարիս, ամջին ձերս տարել է, յարս կարորել է, բայ բարերջի տարիս։ Իմ սերը սուր է տար է, ծարը է Վարդավարը անցել է, Լուսինը նորել է, առուջի տարիս, բանու գործը ստացել է, յարստերով էլ է, բայ բարերջի տարիս։ Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։